Ստոկհոլմում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպում տեղի չի ունեցել, հայտարարել է արտգործնախարարության մամուլի քարտուղարը։ Հայաստանի արտգործնախարարը ԵԱՀԿ մամուլի ազատության հարցերով ներկայացուցիչի հետ քննարկել է Արցախի դեմ սանձազերծված պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակը։ ՀԱՊ երկրների արտգործնախարարները կոչ են արել ակտիվացնել աշխատանքը երիտասարդների հետ ահաբեկչությանը հակազդելու համար։ Թուրքական կողմի նախաձեռնությամբ տեղի է ունեցել Թուրքիայի և Ռուսաստանի ղեկավարների հեռախոսազրույցը։ Քննարկել են Սիրիայում, Լիբիայում, Ուկրաինայում ստեղծված իրավիճակը, իրադրությունը Հարավային Կովկասում։ Human Rights Watch-ը դատապարտել է Բաքվում խաղաղացույցի ժամանակ բռնության գործադրումը։ Թուրքիան Ուկրաինային ավելի շատ բայրաքթար անօթաչու թռչող սարքեր է վաճառել։ Bloomberg-ի անդրադարձը։ Միացյալ Նահանգները և Ռուսաստանը վիզաների հարցում առաջընթաց են գրանցել, հայտնել են Միացյալ Նահանգների պետքարտուղարությունից։ Իրանի միջուկային գործարքի բանակցությունները կշարունակվեն հաջորդ շաբաթ։ Եվ օրվա կորոնաթվերը հաստատվել է հիվանդության 419 նոր դեպք, առողջացել է 963, մահացել 25 մարդ։